Շնորհակալ եմ Սպան Մելիք Շահնազարյան, Արա Սաղաթելյանը ձերբակալվեց, ապա կալանավորվեց Քաղաք Սողոմոնյան կեղծ օգտատիրոջ, օգտատերը լինելու կասկածանքով։ Դուք ինչպես եք գնահատում այս ամենը, հատկապես որ դա տեղի ունենցավ ամսի 20-ի հանրահավաքից ժամեր առաջ։ Գիտեք, ես չեմ կապում դա հանրահավաքի հետ, իհարկե հասկանալի է, որ երկրում լարված իրավիճակ է եւ իշխանությունները սարսափում են այդ իրավիճակից, բայց կոնկրետ Արա Սաղաթելյանի պես նաև Բեկարյանի պարագայում համոզմունքս մեկն է, որ ձերբակալում են մարդկանց, ովքեր Արցախի հարցով պրոֆեսիոնալներ են, մարդիկ, ովքեր կարող են լուծումներ առաջարկել եւ ինչ-որ չափով հասկանալի դարձնել մեր դիրքորոշումները Արցախի հարցի հետ կապված միջազգային հանրությանը։ Մենք այսօր եկել ենք ԱԱՀ շենքի դիմաց եւ ցույց ենք տալու թե հանրության եւ թե ԱԱՀ ծառայողներին, թե ով է իրականում Արա Սաղաթելյանը, թե ինչպեսի մեծ ներդրում ունի նա հակա-ադրբեջանական քարոզչության գործում, ինչքան ջանքեր է գործադրել, որպեսզի տարիներ շարունակ հայկական դիրքորոշումը մշտապես հասկանալի եւ ընկալելի լինի հակամարտությամբ զբաղվող բոլոր կողմերի համար։ Վերել ենք մեզ հետ նյութեր, որոնք կհանձնենք ԱԱՀ-ին անպայման, որպեսզի նրանք հասկանան, թե ում հետ գործ ունեն, եւ շատ ցավում են, որ մեր անվտանգության զբաղվող հիմնական կառույցը փաստացի իրական անվտանգային խնդիրներ լուծելու փոխարեն ըստ էության ծառայում է դավաճանի իշխանությանը, ըստ էության ամեն ինչ անում է, որպեսզի Արցախի հարցում Նիկոլ Փաշինյանի սկսած դավաճանությունը միջավերջտեղ հասցվի եւ այն մարդիկ, ովքեր կարող են լուծումներ գտնել եւ առաջարկել այս իրավիճակում մեր պետության համար եւ Արցախի համար, նման մարդիկ փաստացի մեկուսացվում են։ Ինչն է պատճառը, պարոն Մելիք Շահնազարյան, որ նման մարդիկ, ովքեր փաստացի մեր ճշտամու կողքին ոսկորեն, բերման են ենթարկվում, ձերբակալվում են, կալանավորվում են։ Ես ավելի քան համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը ունի հստակ ծրագիր եւ հետեւականորեն ինքը իրականացնում է այդ ծրագիրը։ Առաջի փուլում նա ըստ էության մեզ առաջնորդել է մի պատերազմում, որը ամեն կերպ հնարավոր բոլոր ջանքերը գործադրվել են, որպեսզի պարտվենք մենք այդ պատերազմի մեջ, որպեսզի տարածքներ հանձնվեն, մեր հայրենիքը հանձնվի թշնամուն։ Երկրորդ քայլում նա փաստացի զբաղված էր ներքին այդ գշտությունները, անհանդուրժողականությունը հաղթահարելու գործիքներով, կամ էլ այն ինչ որ տրվել է իր ստորագրությամբ ընդհանրեն, դրանք իրավական հիմնավորումներ ձևավորելու կամ այնպես անելու, որ հետագայում նույնիսկ իրավիճակ շտկելու տեսակետից բավական դժվար իրավիճակում հայտնվենք, եւ հիմա էլ հաստատի արդեն մասնագետներն, ովքեր ի կոչում է եւ կյանքի կոչումով, այսպես ոչ միայն մասնագիտական, այլ կյանքի կոչումով ամեն ինչ արել են, որպեսզի Արցախի խնդիրը ճիշտ լուսաբանվի միջազգային մասնավորում, որպեսզի հասկանալի լինի, որպեսզի մեր շահը պաշտպանված լինի, ահա այդ մարդկանց ձերբակալում են։ Շատ պարզ օրինակ եմ ուզում ասել, փաստացի հայտնի դարձա, որ Արա Սաղաթելյանին հետևել, գաղտնալսել, ամեն ինչ արել է ԱԱՀ-ն պատերազմի օրերին, ճիշտ այն օրերին, երբ Արա Սաղաթելյանը Ստեփանակերտում աշխատում էր միջազգային լրատվամիջոցների հետ, համակարգում էր նրանց աշխատանքը, եւ դա լուրջ համաշխարհային անուն ունեցող մեդիաների մասն եմ խոսում։ Ես ինքս այդ օրերին իր հետ եմ եղել, տեսել եմ նրա մասնակցությունը այդ գործին։ Առաջին իսկ օրը, սեպտեմբերի, եթե չեմ սխալվում, 28-ի երեկոյան մենք արդեն այնտեղ հասանք, մենք հանդիպել ենք Արցախի նախագահի խոսնակի հետ, Սաղաթելյանը ներկայացրել է բոլոր հնարավորությունները, թե ինչ ունեն, ինչպիսի կապեր ունի միջազգային մամուլում։ Ցավոք սրտի, դա որևէ մեկի կողմից որևէ մեկին Արցախում չի հետաքրքրել, ստիպած եղել ինքնուրույն աշխատել, եւ ես գիշերը դա այդ աշխատանքի օրինակներից մեկը Facebook-յան image-ում ներկայացրեցի, որ ուկրաինական մամուլը, որը պատերազմի առաջին օրերից լծված էր հակահայկական քարոզչության մեջ, ըստ էության մի գիշերվա ընթացքում Սաղաթելյանը կարողացավ իրավիճակ փոխել եւ արդեն իսկ հաջորդ օրը տալ առաջի իրավիճակը շտկող նյութը։ Այսինքն մարդը աշխատում էր, ամեն ինչ անում էր, որպեսզի պատերազմի ընթացքը լավ լուսաբանվի մեզ համար, որպեսզի միջազգային աջակցություն ձեռք բերենք եւ այլն, եւ այդ նույն այդ պահին, նույն այդ ժամին անվտանգության ծառայության աշխատակիցները փաստացի իրեն գաղտնալսում էին, հետևում էին, եւ որևէ փաստեր այդքանով հանդերձ չունենալով ինչ որ fake գործի շրջանակներում կալանավորում են։ Կարծում եմ պատերազմի օրի fake-ով էր զբաղված ազգային անվտանգության ծառայությունը։ Նպաստացի այդպես է դուրս գալիս, այո, պատերազմի օրերին նրանք զբաղված էին, կամ սատանաներ էին փնտրում, կամ ֆեյք օկտատերերի էին որոնում։ Պաստացի, այո, այն նյութերից, ինչ որ ես տեղեկացա,
նաև փաստաբանների մեկնաբանություններից այդպես է ստացվում, որ փոխանակ անվտանգության իրական խնդիրներ լուծել, նրանք արդեն իսկ հետապնդում էին մարդկանց, ովքեր կարող են խնդիր լուծել եւ ովքեր կարող են խոչընդոտել փաստացի դավաճանության իրականացմանը։ Մենք այս պատերազմով պարզեցինք, որ կորցել ենք ոչ միայն Արցախը, ոչ միայն մեր հայրենիքը, այլ նաև մեր անվտանգության բավական լուրջ գործոններ, որոնք ի պաշտոն է, ի կոչում է եւ ի նշանակության կոչված էին ծառայելու երկրի անվտանգությանը, բայց նրանք նախընտրել են ծառայել Նիկոլ Նազարյան, հակադրբեջանական քարոզչությամբ զբաղվող մասնագետների ձերբակալությունը ստեյցիոն համընկնում է այն ժամանակաշրջանի հետ, երբ Ադրբեջանն արգելում է իր հսկողության տակ անցած տարածքների, ծաճումների, որոնման աշխատանքներին առանց մեկնաբանության անորոշ ժամանակով։ Սա ինչպես կմեկնաբանեք։ Գիտեք, ակնհայտ է, որ Ադրբեջանը դեռ ստանալիքներ ունի Նիկոլ Փաշինյանից եւ Հայաստանի իշխանությունից, եւ նրանք դա կարողանում են անել։ Միայն աճյունները, որոնք որոնողական աշխատանք չէ, որ խնդիր է։ Մենք տեսել ենք, որ վերջի շրջանում նաև Մարտակերտի տարածքով դեպի Խարվաճար ճանապարհ է հատկացում ադրբեջանցիներին, եւ ըստ էության դա նույնպես արվում է բանավոր ինչ-որ գաղտնի համաձայնությունների արդյունքում։ Ես պարզ է այս ամենի, որ համադրում ես, պարզ է դառնում, որ այո, կա Նիկոլի եւ Ալիևի միջև գաղտնի պայմանավորվածություններ, եւ չեմ բացառում, որ Արա Սաղաթելյանին կամ այլ մասնագետներին, ովքեր դա բացահայտում են, ովքեր կարողանում են ճիշտ ներկայացնել, նրանց մեկուսացնել այդ պայմանավորվածությունների շրջանում։ Համենայն դեպս մի հետաքրքիր դիտարկում նույնպես որ կուզենայի ձեր ուշադրության ներկայացնել, թե ադրբեջանական մամուլի արձագանքներ, ավելի ճիշտ արձագանքի բացակայությունը Արա Սաղաթելյանի ձերբակալմանը։ Ես լավ ճանաչելով այդ երկրի քարոզչամեքենան, լավ իմանալով նրանց բարոյական հատկանիշները, անձամբ իմ ընտանիքի վրա դա զգալով, հա, օրինակ երբ հայրս մահացավ 2015 թվականին, ինչպեսի խրախճանք էին նրանք ստեղծել, իրաշնորհավորում էին մամուլում, բաց շնորհավորում էին։ Ես կարծում եմ, որ Արա Սաղաթելյանի ձերբակալությունը նույնպես պետք է որ ուրախացան առիթ դառնար ադրբեջանցիների համար, բայց ի զարմանս ինձ, իրենց քարոզչամեքենան ուղղակի լռում է դրա մասին։ Ֆորումներում, որտեղ որ մշտապես հակահայկական գաղափարներ են ձևավորվել, այնտեղ ուրախություն է, բայց քարոզչամեքենան է, եւ սա ինձ համար առնվազն ենթադրության առիթ է տալիս, որ չեն ուզում խանգարել Նիկոլ Փաշինյանի այս գործունեությանը, որպեսզի հանկարծ ադրբեջանցիների ուրախությունը որպես հակափաստարկ Սաղաթելյանի ձերբակալման մենք այստեղ չկարողանանք օգտագործել։ Այսինքն, երբ որ նայում ես կոմպոնենտներին, համագործակցության նշաններ բազում են, ակնարկներ բազում են, եւ ես կարծում եմ, որ այդքան զուգատիպությունը պարզապես չեն կարող։ Ակնհայտ է մի բան, որ Ադրբեջանի դեմ քարոզչությունը Հայաստանում ըստ էության արդեն քրեորեն պատժելի երևույթ է դառնում։ Պարոն Մելիք Շահնազարյան, Սամանդրակետ Գոհար Մելոյանն ասաց, որ նամին Ալանամորելը, դուք նույնպես նույն կարծիքին եք, որ նա այժմ քաղբանտարկյալ է։ Միանշանակ, այո, նա քաղբանտարկյալ է, ավելին ասեմ, պատերազմից հետո առաջի քաղբանտարկյալն է Հայաստանում, եւ ըստ էության շատ ավելի լուրջ քաղաքական գործընթացների շրջանակում է նա բանտարկյալ, քան զուտ ներքաղաքական հայաստանյան զարգացումներն են։ Արա Սաղաթելյանը այսօր հիմնում է նրանի համար, որ ինքը ամբողջ կյանքում եւ իր մասնագիտական գործունեությամբ եղել է Արցախի շահերի պաշտպանը եւ եղել է Ադրբեջանի քարոզչական դաշտում հիմնական թշնամիներից մեկը։